Es večeras mi ošnicim staca, uzmem kisven celet, masicim patmeci, ureme ամենուր մենք շատ ավետարան ենք կարդում, ոնց ասեմ, ոնց որ ինչքան ես կարդում եմ, դրանից շատ եք կարդում, սովորական։ Եվ ես էլ չէի կարդում, ասում էի, աչքերս լավ չի տենում, չկարդամ, երեք Աստծո ձայնը լսեցի, այդտեղ ասում եմ, դու գիտես, որ ես քեզ Աստծո խոսքով եմ քո հետ խոսում, չէ՞։ Եպա որ դու չկարդաս, ես ոնց կխոսեմ։ Այսինքն ես լսում եմ այդ խոսքը, ուրիշներ կարդում, մեր քույրերից են կարդում, և այդ պատգամը հենց լսեցի, ասեցի, տեր Հիսուս, բա ի՞նչ կարդամ։ Ուրեմն շատ հետաքրքիր բան եկա, ասեց, այդ տղա, այդ հարցը ես տալի, դու որոշել ես ինչ կարդաս։ Ես դրանից առաջ որոշել էի, որ հայտնությունը պետք է սկսեմ կարդամ, որտեղ Սուրբ Հոգին խոսում է եկեղեցիներին։ Եվ ես էլ ինչ-որ օրհնություն ստացա, ուզում եմ ձեր հետ կիսվեմ։ Կլնի, հա՞։ Հանուն հոր և որդու և հոգուն Սրբո, ամեն։ Եփեսոսի մեջ եղած եկեղեցի հրեշտակին գրիր, այսպես է ասում նա, որ իր աջ ձեռքի մեջ 7 աստղեր ունի, 7 ոսկեղեն աշտանակների միջև կպտտի։ Գիտեմ քո գործերդ, քո աշխատությունդ, քո համբերությունդ, և որ չարերին չես կարող տանել, փորձեցիր նրանց, որ ասում են, թե իրենք առաքյալ են ու չեն, և գտար, թե ստախոս են։ Համբերություն ունենալով նեղություն կրեցիր իմ անվանս համար ու չթուլացար։ Բայց քո դեմ մի բան ունեմ, քո առաջվա սերը ձգեցիր, միտքդ բեր հիմա, որտեղից ես ընկել ու ապաշխարի, քո առաջվա գործերդ արա, եթե ոչ շուտով պիտի գամ քեզ ու աշտանակդ իր տեղից պիտի շարժեմ, եթե չապաշխարեց։ Բայց սա էլ ունես, որ Նիկողայոսյանների գործերը ատում ես, որոնք ես էլ եմ ատում, նա որ ականջ ունի թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին, նա որ հաղթի, նրան ուտել պիտի տամ կենած ծառից, որ Աստծո դրախտի մեջ է։ Առաջինը, այս նամակի կամ ուղերձի մեջ գրված պարգևը, օրինակ այդ մրցումներին մեծ գավաթներ են ստանում, որ աշխարհի ամենահայտնի դիզայները, նկարիչներն են սարքել, շատ թանկ գավաթներ են։ Մեզ ինչ պտի տա Աստված, մեզ ասում է, էն ծառը, որ նախատեսել էի դրախտի մեջ, հետո ճանապարհը փակեցի, այո, ինչով փակեց, ինչով, այս ու այն կողմ, բոլոր կողմ դարձող հրեղեն սրով, և քերով թեով, չէ, հատուկ հրեշտակներով փակեց այդ ճամփան, հաղթողից այդ կենաց ծառից պիտի տա ուտելու։ Եվ հետաքրքիր է այդ եկեղեցու վիճակը։ Ուզում եմ մի քիչ մտածենք։ Դու ասում ես, աշխատասիրություն ես արել, համբերել ես, չարերին չես կարողացել տանել։ Շատ կարևոր է այս բանը։ Մեզ ասում են, դուք էլ կսովորեք, այս այլանդակությանը, անառակությանը դուք էլ կվարժվեք, ասենց բան չպտի լինի, մենք չէ պտի վարժվեք չար բաներին, և այս չար բաներին պտի կանգնենք ու հակառակ մնանք, այո, բայց նաև աշխատասիրություն կա, տքնանք կա Հիսուսի համար։ Անցյալ օրը մի բան մտածեցի, այսօր եղբայրներին ասի, երիտասարդներին ասելու համար, հիմա բոլորիդ եմ ուզում ասեմ, հիմա էլ այդ շոքերը չեն, ճիշտ է, անցան, չգիտենք, կարողա ձմեռն ավելի վատ շոքը լինի, հիմա ամեն ինչ խառն է, մենք շատ քիչ բան գիտենք, մենք քիչ բան գիտենք, բայց եկեք սենց մի միջև հունվարի մեկը մի բան փորձենք, ամեն շաբաթ մի մարդու համար, մեր բարեկամի, ազգականի, հարազատի, հարևանի,
մի շապատ աղոտ քանենք նրան աղոտքի հրավիրենք կգա կգա չգա չգա աշխենք որ կլնի որ ձեր մոտ այդ բանը անեք պարտադիր բայց մի հատ բան ունեմ ձեր դեմ սխալ ուզում եմ սաղ իմանալ դուք երբ որ լիքը մարդ անում միշտ ապել աթոռ ունեցեք Ատեղ, ատեղ, այդ սենյակի մեջ, լսում ես, պարկոնը չէ, այդ տեղը, միշտ պտի մենք հավատանք, որ մարդը գա, իր տեղը կա, այն մյուսի համար, որ հլը չի եկել, ես աթոր բերեմ, հա, կանեք, պարկասը, ուրեմ եկեք սեց որոշենք, մենք ունենք ազգականներ, բարեկամներ, հարևաններ, շապատը, Ահոտք ենք անում այդ մարդու համար, հա, հա, կլնի, շապատ օրը ասում ենք վաղը աղոտքի է, ժամը երեքի, կալից ես գնակ, ուրիշ բան չենք ասում, չենք ասում, գիտես, կարևորը որ գա, որտեղ դժոխ կիրականա, այդ բաները չենք ասում, փորձում ենք, չէ, Աստծուն չէ, մենք Աստծո այդ մեր աղոտքի զորությունն ենք փորձում։ Փորձեցիր մարդկանց, որոնք իրանք ասում են, թե առաքյալ են։ Նախնի եկեղեցին այս բանը շատ լավ արեց։ Մեր եկեղեցին հիմնված է առաքյալների հիմքի վրա, չէ՞։ Իր անունը արդեն խոսում է, առաքելական եկեղեցի և մարգարեների հիմքի վրա։ Երբ որ դուք ուշադիր նայեք, Երբ որ եկեղեցի են հիմնադրում, ամեն մեկը մի քար է վերցնում, որպես հիմքի քար, հա, ուրեմն 12 առաքյալներն են, 2 ավետարանիշները, որ առաքյալ չեն, Գրիգոր Լուսավորիչը, մեր մեծ առաքյալը, այդ այսօր աշխարհը ինչքան է փոխվել, այսօր աշխարհը շատ է փոխվել, Անցյալ օրը մի հատ գործիք են բերել ինձ, այսքան այդ գործիքը։ Մեջը ինչ ասես կա։ Գրքեր, 100 հատ գիրք կարաս տնես։ Ասես թերթում ես ասես, բարակ, շատ բարակ էկրան է, սեռախոսի չափը։ Կարաս 1000 հատ գիրք տնես, թերթես կարդաս, մազալու բանը, սարքերը։ Մարդիկ ինչեր են հնարը, հա՞։ Այսօր ըստեղից կարաս մի անգամից աշխարհի որ երկիրը ուզես զանգես, չէ՞։ Բայց այսօր մենք կարիք ունենք Գրիգոր Լուսավորչի հավատքի։ Մի դեպք ուզում եմ իր կյանքից պատմեմ ձեզ։ Ինքը ի՞նչ եկեղեցական կոչում ա ունեցել, ո՞վ գիտի։ Ոչ մի կոչում էլ չի ունեցել։ Սովորական մարդ է, հա՞։ Ինչ արա։ Այսինքն իմ ու քո կոչումն է ունեցել, չէ՞, հասարակ մարդ։ Եվ այս մարդու միջոցով Աստված վերցրեց աշխարհի ամենակռապաշտ երկիրը, որ մեր երկիրն էր, լրիվ փոխեց, քրիստոնյա դարձրեց։ Մի հոգի, մարդ, որը մնաց Աստծո կամքի մեջ, Աստված այսօր ուզում է այդ մարդը դուր լինի, դու մի փախի իրանից։ Դու մի խույս դուր։ Իսկապես ես Տեր Հայրը, որ եկել էր Տեր Մաշտոց քահանան, մեր սաղից փոխեց, տեսանք կարա այդպես քահանա էլ լինի, հա՞, շատ լուրջ բան է, հա՞, և մեր քրոջ վկայությունը այսօր հաստատեց, որ սուրբ քահանաներ կարան լինեն մեր մեջ, հա՞, որ սուրբ գործեր են անում, բայց հարցը սա է, որ Այսօր Աստված ուզում է, որ մենք փոխվենք։ Ինչ է ասում ստեր։ Ասում է, դու շատերին փորձեցիր, տենաս առաքյալ են, թե չէ, ու տեսար, որ սուտ են։ Այսօր աշխարհում քարոզիչներ կան, միլիոններով մարդկանց քարոզում են։ Չգիտես, ով են, ինչ են, տակից դուրս չես կարող գաս։ Բայց մեզ ասում ա, ոչ ոք չի կարա ուրիշ հիմք դնի դրածից բացի,
որը Հիսուս Քրիստոս։ Ճիշտ է։ Եվ այս առաքելական եկեղեցին իր ատկարություններով, թերություններով, սխալներով, հա՞, մնաց է հիմքի վրա, որի ներկայացուցիչը այսօր մենք ենք, Փառք Աստծո։ Ուրեմն ինչքան մենք պիտի փառքանք Աստծո։ Բայց Հովհաննես առաքյալը տեսիլքը երբ որ տեսավ, շատ կարևոր է, որ մեր տեսած տեսիլքները հավասարակշիռ լինեն։ Ասում է, երբ որ Սուրբ Հոգին գա վրա, ձեր վրա, ձեր երիտասարդներն ու ծերերը տեսիլքներ պիտի տեսնեն, ճիշտ է։ Էլ ինչ կանեն, երազներ պիտի տեսնեն ու պիտի մարգարյանան, հա՞։ Հիմա տես ինչ է կատարում, շատ կարևոր մի հատ բան է, որ մենք այս տեսիլքը կամ երազը ավետարանով քննում ենք։ Նայեք այսօր վերափոխման մասին, երբ որ մտածեցիք, մենք առաջի հերթին մտածում ենք, արդյոք վերափոխումը Սուրբ Գրայլն է, արդյոք երկրային մի մարմին կարա տեղափոխվի երկինք, չէ՞։ Հիսուսինը չէ, Հիսուսը հաղթեց, բայց Աստվածամոր այս վերափոխման տոնը Սուրբ Գրայլն է, որովհետև Եղյան, հա, և Ենովքը տեղափոխվել են, մարմնով տեղափոխվել են երկինք, և սա Աստծո մի փառքն է, ճիշտ է։ Հիմա ինչ է դուրս գալի, Աստված մեզ գովում է, ասում է, դուք որ առաքելական եկեղեցուն հավատարիմ եք, սրան ու նրան փորձեցիք ու տեսաք, որ առաքյալ չեն, բայց իրանք ասում են, որ առաքյալ են։ Համբերություն ունենալով նեղություն կրեցիր իմ անվանս համար ու չթուլացար։ Ուրեմն ես այն թափ քաղաքը կա, որ շատ մեծ հայկական կենտրոն է եղել, այս այն թափ քաղաքում հիմնադրվում է եկեղեցասիրած եղբայրակցություն, հիմնադրվելուց հետո քահանան չի մասնակցում ժողովներին, բայց հովանավորում է։ Իր տղեն Ներսոյան Սրբազանը, հիշում ես, Ներսոյան Շահե Սրբազանը, իր բանը, չէ, բանը ինչ իր անը, Տիրան Սրբազանը, իր տղան եկավ Երևան, կյանքը դրած 81 թվին մեր համար, ասեց, եթե ուզում եք եղբայրակցությունը, ցրեք իմ մարմնի վրով, դիակիս վրով, եպիսկոպ, արքեպիսկոպոս էր, ու չթողեց, այդ տարիները երևի հիշում եք, կամ իմանում եք ինչ տարիներ են, և այդ դժվարությունների մեջ ինքը հետագայում նամակներ էր գրում, հուշատետր էր պահում, այս վերջերս մեկը այդ հուշատետր է ինձ տվեց, այդ Թավուկչյան քահանան, որ այն թափում հիմնադրում է եկեղեցասիրածը, ուրեմն սրանց տանում են տարբեր տեղեր, այդ Տերզոր բան, այդ անապատներ, հազարներով մահանում են, քանի քահանա են ելնում, 8-10 քահանա չեն ասցնում, որը 10-20-30 մարդ են թաղում, ասում են գոնե մի կարգ անենք, որ մահանան, որ թաղենք։ Այս վիճակի մեջ ինքը կարողանում է ընտանիքների մեջ, տաների մեջ աղոթաշողովներ կազմակերպել, դրանք սրանք նեղություն են, մենք հանակ չանենք նեղության մեջ, այսօր մեր ժողովուրդը նման նեղություններ չունի, ասում է դու համբերություն ունենալով նեղություն կրեցիր իմ անվանս համար և չթուլացար, ու շատերը առաքելական հավատքը ամուր բռնած բերեցին մեր ձեռքը տվին, ճիշտ է, էսի չենք կարա ուրանալ, մենք այսօրը պես նեղություններ չունենք, մենք հիշում ենք, ասում ենք, ո, գիտեք, պատերազմի ժամանակ լույս չկար, ջուր չկար, հա, ինչ է արել, պատերազմ էր էլի, կռիվ էր, 94 թվին ապարծել պատերազմը, մեզնից շատ շատերի վրա խաբար էլ չկա, որ պատերազմի ժամանակ տարտանջում ենք, հլը միած հարցրեք 41-45 թվի պատերազմը, օճար չեն ճարը, ոչ մի բան չեն ճարվի, ջուր, մուր, գազ, մազ, լույս, մույս, ոչ մի բան չի եղել, մարդիկ ասում են ինչ անենք, դիմանանք էլի պատերազմ, և հայ ժողովուրդը հասել է այսօր այս վիճակին,
Եվ մենք այսօր չեք կարողանում մեր հավատքը փոխանցել մեր երեխեքին ու հարազատներին։ Ինչի համար։ Ինչ է պատճառը։ Ուզում եմ այդ պատճառը կարդանք։ Բայց քո դեմ մի բան ունեմ։ Քո առաջվա սերը թողեցիր։ Միտքդ բեր, որտեղից ընկար, ու ապաշխարի, քո առաջվա գործերդ արա։ Շատ կարևոր է, որտեղից մենք ընկանք։ Մենք ընկել ենք։ Այդ ո՞նց եղավ։ Ջեմայի պապին, այդ նեղությունների, այդ սառնամանիքների, այդ ցրտերի, այդ ամբողջ գերդաստանը ձերոնց նման կոտորել են, ամբողջ գերդաստանը 40-ից 50 հոգի դրե մորթել են։ Այդ մարդը վանից եկել է ղարս, որդանոց, ես իմ ուր, եկե հասել է մեր օրերը ու իր հավատքը փոխանցել է իր երեխեքին։ Թորների մեծ մասը քրիստոնյա են։ Այդ ո՞նց եղավ, այդ մարդը այդ հավատքը բերեց մեզ, հասցրեց, հա՞։ Այդ ո՞նց եղավ, մենք սենց լենուբոլ ապրում ենք, քիչ թե շատ նեղություն ունենք, այսօր չի կարելի ասել նեղություն չունենք, մենք էլ նեղություն ունենք, բայց մենք չենք կարողանում մեր հավատքը փոխանցել մեր ջահելներին։ Ինչի՞։ Շատ պարզ տեսիլքի մեջ Հովհաննեսը տեսնում է ինչա։ Առաջվա ասում է, նախնական սերը թողեցիր, ձեռքդ գնաց, ձեռքը դա վերցնելու։ Ինչ այդ սերը։ Երբ որ ես, դու եկանք Քրիստոսին, մեր աչքին չէին գալի մարդիկ, մենք տեսնում ենք, մենք պիղծ ու մեղավոր, և Քրիստոսի խաչի տակ ինչ գտանք, մեղքերի թողություն, ճիշտ է։ Այո, սխալ եմ ասում։ Երբ որ մենք գտանք մեղքերի թողություն, մենք չսկսեցինք սրան նրա վրա հարթակվել ու քննադատել։ Ինչի համար։ Որտեղ մենք խորապես տեսնում ենք մեր մեղքերը, մեր անիրավությունները, մեր սխալները, և խոնարհվելով Աստծո առաջ ողորմություն ու շնորհք ենք գտնում։ Եվ ինքը առատապես տվեց մեզ, ճիշտ է։ Ինքը ասեց, քո մեղքերը ներել եմ, քո անիրավությունները ջնջել, քո հանցանքները ծովի անդունդն եմ նետել, չհիշելու պայմանով։ Հա՞։ Եվ մենք բոլորին սկսեցինք սիրել։ Մեր համար կապչուն էր գույնը, չափը, ձևը, մեծությունը, տարիքը, հասակը, բոլորին անկեղծ սիրում ենք։ Հետո այդ սերը սկսեց նվազել։ Ինչի համար։ Մենք սկսեցինք պահանջել։ Գեղամը ինձ պտի լավ նայել, լավ չի նայել։ Ինչ է նշանակում լավ նայել։ Մարդը էլի, մեղավոր քուննման մարդը։ Մենք սկսեցինք սրանից բաներ պահանջել, և մեր սերը տկարացավ, թուլացավ և կործանվեց։ Ինչ է նշանակում ապաշխարել։ Ապաշխարել նշանակում է դարձի գալ, խոստովանել։ Այսօր մեր մեջ կա մեկը, որ ասի, ես այն ապաշխարության ժամանակս, դարձի գալու ժամանակս ունեցած սիրով եմ հիմա քայլում, թե կորցրել ենք։ Եկեք դարձի գալու համար ինչ պետք է անենք, պետք է խոստովանենք, չէ՞։ Ո՞վ է կորցրել իր դարձի գալու ժամանակ ունեցած նախկին սերը։ Ո՞վ է կորցրել, թո ձեր բարձացնի։ Եկեք հիմա մենք աղոթք անենք, ասենք Տեր Հիսուս, ասենք Տեր Հիսուս, նախկին սերս վերադարձրու, ներիր իմ բոլոր մեղքերը, քո արյունով սրբի, վերականգնի սիրո մեջ, փառք քեզ, ամեն, ոտքի կանգնենք։